Բարձ է, որ առաջի պատերազմի առաջի օրվանից անձնապես ես եւ իմ ընկերները պաշտոնապես ում պիտի դիմենք առաջին հերթին պաշտպանության նախարարին։ Հաջորդ օրն իսկ մենք զանգել ենք պաշտպանության նախարարություն, նախարարի գրասենյակ, ընդունարան, խնդրելով նրա այդ հանդիպման, որովհետև խնդիրներ կան, որովհետև մեր օժանդակությունը, մեր մասնակցության ցեվաչափը պետք է որոշվի, դա կարող լիներ բազմապնույթ, որին մենք պատրաստ ենք, նրանք ինչ ասեն, մենք դա էլ անենք։ Նաև բոլորս պիտի գիտակցեն, որ սա պատերազմ է, որևէ ժամ մեկը իրավունքի ունի գլուխ գործունեությամբ զբաղվելու, սա պիտի գիտակցենք մենք։ Միաժամանակ այդ առաջի օրերին իսկ ես միջնորդավորված Արցախի պաշտպանության նախարարին տեղեկություն եմ հասցրել իմ պատրաստակամության մասին, ասելով, որ ինչ ասեք, ինչպես ասեք, ես պատրաստ եմ։ Իսկ պարզ է, այդ օրերին մեր շրջանակը մեզ խեղդում էր, որ օր առաջ պետք է գնանք, ես հասկանալով, որ առանց նախապատրաստվելու մեկնումը սխալ է, ես հորդորում էի բոլորին ասելու համար, որ նախ պետք է նախապատրաստվենք, հետո մեկնենք։ Վստահաբար հարյուրներ մեր շրջապատից, եթե չասեմ հազարներ, մեծ մասը այդ հորդորը չլսեցին եւ գնացին։ Շատ կարճ ժամանակում հասկացան, որ առանց նախապատրաստվելու ռազմաճակատ գնալը ոչ թե անիմաստ է, այլ հակառակն է, այսինքն փոխանակ օգնելու բեռ ենք դառնում, այդ դա այսի մասի իմ ասածի ապացույցը վստահ եմ, որ հազարավոր մարդիկներ կարող են հիմնավորել։ Եվ այստեղ խնդիրը, մեր խնդիրը հետեւյալն է, լինեմ ես թե մեր դղաներից շատեր, որոնք պատերազմի փորձ ունեն, այստեղ ամենակարևոր այն է, որ ինչպես անենք, որ մենք հնարավորինս ամենամեծ օգուտ կարողանանք տալ, այլ ոչ թե մենք մեր խիղճ հանգիստ բայենք, ինչպես անենք, որ մեր փորձով կարողանանք մեծ օգուտ տալ, մենք այս մարդավարության կողմնակից ենք եղել։ Շփախտապար այդ մեր առաջարկները դեռ չեն ասել, ես օրեր անց Բարոն Փաշինյանին հաջողվել է իմ կողմից թուղթ հասցնել, նա ծանոթացել է, ինչ պետք է անի այդ վիճակից դուրս գալու, միաժամանակ իմ անձնապես իմ պատրաստակամությունն եմ հայտնել, մի քանի տարբերակ եմ նրան առաջարկել, ես կարող եմ այսպես, այդպես, այնպես, դուք որոշեք, ընդհուպ մինչև որևէ երդասար տրամանդարի կողքին լինել, խորհրդադույի կարգավիճակով, ինչ չէ նաև պատրաստ ենք որևէ ռազմաճակատի սեկտոր վերցնել, դիրություն անել, ամեն բոլոր դարբերակները մենք ասել ենք, անշուշտ մեր բոլոր առաջարկները ոչ միայն անպատասխան են մնացել, ավելին, դուք հավանաբար տեղյակ եք բարոն Վարուժան Ավետիսյանի եւ Նիկոլ Փաշինյանի խոսակցությանը, այդ հայտնի արտախորհրդանական ուժերի հանդիպմանը, որտեղ բարոն Փաշինյանը բոլորի առաջ ասեց այնինչ ասեց, թե ինչու իրենք նպատակահարմար չեն գտնում, որ մենք լինենք այնտեղ։ Անշուշտ մենք մինչ այդ հասկանալով, որ բավական դժվարություններ կան, մեր մոտ կային նաև դղաներ, որոնք ծև էին առաջարկում այլ ծևով շրջանցելով հասնել այնտեղ, մասնակիտական բարձր որակի անձնավորությամբ հավաքելով, ես հիմա չեմ ուզում մարամասնել ինչ տեսակի եւ այլն, վերջապես հաջողվեց ստեղծել փոքր մի խումբ 30-ից ավելի քանակով, եւ այդ մարդիկ լուրջ պատրաստություն անցնելուց հետո կանգնեցին շարք, երկար ժամանակ այստեղ սպասեցին, որ պետք է մեկնեն, էլի չէին ուղարկում, ինչ-ինչ ցևերով ես փորձել եմ իմ կողմից միջև Նիկոլ Փաշինյանին հասկացնել, որ այդ մարդիկ ինչքան շուտ գնան եւ այլն, վերջապես այդ մարդկանց հաջողվեց հայտնվել Արցախում եւ իրենք այնտեղ ինչով կարողացան բնականաբար օգնել։ Իսկ ինչ վերաբերում է այն բազմահազար կամավորներին, որոնք ուզում էին իմ հրամանատարությամբ հայտնվել այնտեղ, այդ հայտնի խոսակցությունից հետո Բարոն Ավետիսյանի, ուրեմն այնտեղ վերջում, եթե դուք ինչպես եթե նկատեիք, պայմանավորվում են, որ պետք է այդ երևույթը, այս անվստահության մտնոլորտը պետք է վերացնենք, այդ վերացումը կարող է լինի միայն հանդիպումով, Փաշինյանը ասում է, այո, գլինի այդ հանդիպումը եւ այն եւ այլն։ Անշուշտ իրենց կողմից նախաձեռնություն չեղավ հանդիպման, հաջորդ օրից ես եմ նախաձեռնել հանդիպում, ես հանդիպել եմ աշխատակազմի ղեկավար Աղաջանյանի հետ, որը ներկայացնում էր Նիկոլ Փաշինյանին, եւ նորից ասել եմ, ինչ պետք է արվի, եւ ընդհանուր հայտարարի են գեգել, ասելով, որ լավ, առայժմ եթե դուք մեր գնալը վտանգավոր եք տեսնում, ժամանակ չգործնելու համար մենք այստեղ կոնե մեզ հնարավորություն տվեք նախապատրաստվելու։
նրանք ասացին այո այդ նախաբադասման հնարավորություն տալիս են եւ հաջորդ օրվանից իսկ մենք սկսել ենք պաշտպանության նախարարության հետ կորձակցել նոր եւ մեր համար պայմաններ փորձեցին ստեղծել նյութատեխնիկական վարժություններ անցկացնել եւ այն բազա եւ այլն սակայն այդ ընդամենը դժբախտաբար այդ ճիշտ մոտեցումը 1-2 օր տևեց երրորդ օրվանից մենք հասկացանք որ նախարարության ղեկավարության հրահանգ կա որ մեզ հնարավորինս ոչ մի բանով չօժանդակել եւ մենք հաջախելով դվյալ տարածք զորամաս վարժություններ անցկացնելու մենք զրկված ենք նյութատեխնիկական ամբողջ բազայից ու ստիպված ենք մենք ինքնուս մեր հնարավորություններով ինչ որ վարժություններ անել ես այդ խոչընդոտների մասին մանրամասն կարող ենք հրապարակել օրենքի ինչ որ խնդիրներ ստեղծեցին մեր հավաքած գամավորների 50%-ից ավելին ասացին որ մենք ասմարտքան չենք կարող զորակոչել բան հիմար օրենքներ մեջբերումներ կատարելով եւ այլն ընդուպ ասելով որ եթե 4 երեխայի մայրը նա չի կարող հրացքարանում գտնվի սենց անհետեթ սովետից միած մնացած օրենքները որ դակավին դժբախտաբար կորցրել են մենք այդ օրենսդրական փաթեթ ենք փորձել պատրաստել հասցրել Աղաջանյանին Աղաջանյանը փորձել է հասցնել նախարարության միջոցով խորհրդարան եթե հետևեք այդ օրերին նկատեիք որ ինչ որ այդպեսի քննարկումներ եղել է դրա պատճառը մենք ենք եղել բայց այդպես էլ չլուծվեց այսինքն վերջում շաբաթներ անց նախարարությունից պատասխան է գալիս այսինքն պաշտպանության նախարարությունը երկրի ղեկավարի հանձնարարությունը չի կատարում բարձր խոսքը վերաբերում է նախարարին Հա ես գլխավոր շտաբ առանձնացնեմ գլխավոր շտաբ այս ամենի հետ գործ չունեմ նրանք ռազմի գործերով էին զբաղված մարդ էին վարում սակայն բարձր է հա ու գոմից եւ ինչպեսի վիճակը խոչընդոտները ստեղծվել մեր համար եւ այդ պատճառով մեր նախապատրաստական աշխատանքը փոխանակ 10 օրվա մեջ մենք կարողանայինք 300 հոգի նախապատրաստել որ մեկնել ու դոնից եմ ասում եթե Մենք մեկնում ենք այնտեղ, պիտի օգուտ տանք։ Մենք ես ինչու եմ ասում առնվազն որոշ գազմագերված վիճակով քանակով մենք պետք է ներկա լինենք այնտեղ, որտեղ մենք բոլորը ովքեր հետևել են դասել են գետնի վրա ինչպիսի անգազմագերբ վիճակ է։ Մենք մտադրություն ենք ունեցել նաև մեր որոշակի գազմագերբվածությամբ օրինակ ծառայել, ինչպես որ առաջի պատերազմին մեզ հաջողվել է դա անել։ Ես ցտայ եմ որ այս անգամ ես ինչ որ չափով այդ ծրագանի իմաստով վարակը մեզ գդարածային քետնի վրա սակայն հայտնի խոչընդոտներով պատճառով փոխանակ 10 օրվա մեջ պատրաստվելու մենք 20 քանի օրվա մեջ պատրաստվեցինք եւ ամսի ուրեմն 10-ին ամսի 9-ին արավոտ մենք պայմանավորվել ենք մեր ներկայացուցիչը պաշտպանության նախարարության համապատասխան գեներալի հետ պայմանավորվել էր ապահովելու գործողելու իմ գործողումը գազմագերբելու Արցախ Ու ես պետք է ամսի 10-ին մեկնեի Արցախ փոքր խմբով նախապատրաստելու 300 հոկանոց խումբը դանելու Արցախ։ Իսկ ամսի 9-ի գիշերը ինչ տեղի ունեցավ, բոլորս տեսանք։ Ընտրեմ։ Պարոն Սեփյան, տեսեք դուք ձեր